Հակ այգում քայլող քաղաքացիներին ոստիկանության աշխատակիցները փորձում են բռնի ուժով բերման ենթարկել։ Նշեմ, որ քաղաքացիները խաղաղբողոքի ակցիային իրականացնում պահանջելով առողջապահության նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանի հրաժարականը։ Այստեղ են նաև անհետ կորած ծառայողների ծնողները և անչափահաս երեխաներ, որոնց նույնպես քաշքշում են ոստիկանության աշխատակիցները։ Միոքի հրամանատանի շարժում է տստում, բարը գործում է։ Ես պրսում, ձեր ու պրսում ես պահում է։ Չե պահում է։ Չե պահում է։ Չնայած վաղուց արդեն ապացուցել եք, որ անբարոյականությունը ձեր գործելակերպի Նիկոլի Սյունյաց ողջույններ։ Դուք տեսնում եք ինչպես են ոստիկանության աշխատանքները բռնի ուժով, աշխատակիցները բռնի ուժով բերման ենթարկում Արցախի երկրորդ պատերազմի մասնակից երիտասարդներից մեկին։ Ինչի՞ ես տանում ես։ Ինչի՞ ես տանում։